Բարև ձեզ, մենք ուղիղ եթերում ենք, ես հետ է Անժելա Թովմասյանը, մեզ կարող եք հետևել Հայրիկի Դեմի YouTube-յան էջում, ոչ միայն այս էջում, այլ էջերով եւս իմ հյուրն է, ավանդույթի համաձայն, գիտեք, որ ամեն երկու շաբթի ժամը 11-ին հանդիպում ենք Էդգար Ղազարյանի, բարև ձեզ, պարոն Ղազարյան, շնորհակալ եմ, որ ընդունեցիք իմ հրավերը, մի քանի թեմաների ենք անդրադառնալու, թերևս սկսենք սկզբից կամ վերջից կամ ամենագլխավորից. Վերձորը այլևս հանձնված է, ահարնոն հանձնված է, տեղի ունենում այն, ինչի մասին մենք տևական ժամանակ խոսում էինք. Մի սարսափելի բան է տեղի ունենում այն իմաստով, որ ողջ երկիրը ժողովուրդը այսպես մի տեսակ հանձնված վանվիճակում է. Երեք ճիշտ ասած այս թեման ինձ հուշեց Արշակ Զաքարյանը շատ տեղին. Ասաց իրականում իրենք հենց հատուկ են այդ ուղությամբ աշխատում, որ գիտեք, մենք պարտվող, հանձնող, նյութապաշտ, ողորմելի, թույլի, հատ այսպիսի ժողովուրդ ենք և կարելի է գալ, ասենք մի հատ քոչվորցեղ, բոմժի նկարագրով ասենք Ալիև, իրա քրչոտ կնոջ հետ գա ու այսպես բանի նման ապտակերի նվաստացնի ու ստորացնի, բայց իրականում գիտեք շատ կարճ ժամանակ է անցել, որ եթե անգամ շատ պատմականը շատ հեռու չգնա 20 թվականին, եթե այս ազգը միավորվող չի, եթե մեր ազգը, մեր ժողովուրդը, ու ժողովրդին բացարձակ չէր ուզում Արցախը, Արցախի հիմնախնդիրը, կարող եք ասել այս մեծ ահռելի չգիտեմ ինչ օգնությունը, բոլորի կես ժամ առաջ շուտ հայրենիք հասնելը, հնարավորինս ամեն ինչ, ես գիտեք մարդիկ գիտեմ, որ իրականում Մոսկվան կամ այլ տեղ միայն բնակարանն է վաճառել, անկեղծ ունեցել են երկու բնակարան, մեկը վաճառել են, ուղղակի ուղարկել են պատերազմի ժամանակ այստեղ, այդ չեմ ասում համահայկականի, կներեք այստեղ ընդհատեմ, փաստ Հայաստան համահայկական հիմնադրամը, որին ամբողջ աշխարհի հայրեր գումար են տվել, մինչև 2020 թվականը տարեկան ամենամեծ հանգանակությունը, որ ունեցել է 14 միլիոն դոլարը, միայն պատերազմի 44 օրերի ընթացքում հանգանակվել է 150 միլիոն դոլարից ավելի։ Դա ինչի մասին է խոսում, ուրեմն մեկ է գիրա ջրաղացին ջուրջը, այդ 150 միլիոնից 100 միլիոնը մի թվով փոխանցել է պետական կորել է այդ փողը, կորել է այդ փողը, երկրորդ նախագահն էլ այդ հարցը բարձրացրեց, մյուսները հետո այս ազգակործան պատուհաս թափթփուկը, հիշում եք նա գրիչի պատմություն, որ բոլորը դրա մասին խոսեն, գողացավ իր ատարը, իր հիմնական լապաման են մեծագլուխներով, որ նստեն, ող հարսանիքներ կեր ուրախություն անեն, ինչ եմ ուզում ասեմ, եկեք մենք իրենց ժրաղացին ես տեսես ջուր չը լստեք ու չասեք, գիտեք մենք նպաստ ողորմելի անհայրենիք չգիտեմ իր ոչ, բացարձակ, եթե այդպիսի ինքը գտել ա իր միջավայրում չգիտեմ 1%-ա, 2%-ա չգիտեմ ինչա ու բերել ա հրապարակ, որտեղ իրանք փենթի են, իրանք ագրեսիվ են, իրանք չար են, այո, իրանք ավիժնիկ են, իրանք բանը կորցնելու բան չունեն, իրանք անհայրենիք այսպես եկել են առաջին պլան, բայց իրականում մենք պիտի իսկապես խոսենք այն որակի այն տեսակի մասին, որ ով ես մարդիկ գիտեմ, որ քունը դատարկ չունեն, իրանք տեղը չեն գտնում, չգիտեն աշխարհը, չգիտեն որ, չգիտեն ինչ անեն, ուղղակի համախմբումը միավորում կամ շքիր շեշտադրումներ բան չկա, եւ եկեք մենք նաեւ այս ուղությամբ շքարձեմ, շատ ճիշտ էր ես Արշակ Զաքարյանի, հա, առաջ քաշատանը, վաղը մենք դրա մասին ենք խոսելու, եկեք մենք նաև այս ուղությամբ նայենք, խնդրեմ ձեր կարծիքը եւ անցնենք թեմաներին։ Նախ ինչ վերաբերվում է Բերձոր ադրբեջանական տանկերի, ադրբեջանական զինված ուժերի, զրահատեխնիկայի, այլ տրանսպորտի ներխուժմանը, դա բացարձակ ապօրինություն է, որը հակասում է նոյեմբերի 9-ի հայտարարությանը, որտեղ նոյեմբերի 9-ի հայտարարության մեջ գրված է, որ Ադրբեջանը երաշխավորում է Լաչինի միջանցքով ուղևորների, բեռների, տրանսպորտային միջոցների ազատ տեղաշարժը երկու ուղություններով։ Այսինքն, եթե այդ պահին Բերձորում կան ադրբեջանական տանկեր, նշանակում է հենց այդ պահին խափանվել է, չէ՞, ազատ տեղաշարժը։ Հայաստանը Արցախի հետ կապը խափանվել է, չկա ոչ մի ուրիշ ճանապարհ։ Եվ եթե այդ պահին ես, դուք որևէ մեկ ուզեին գնայինք Արցախ, Արցախից որևէ մեկը ուզեր գար Հայաստան, դա կլներ ֆիզիկապես անհնար։ Իսկ դա, որ պետք է մշտապես լիներ մեզ համար հասանելի, նոյեմբերի 9-ի հայտարարության մեջ գրած է։ Հետևաբար հարց առաջանում, դրանք ո՞նց են հայտնվել։
Ո՞վա թույլ տվել որ դրանք հայտնվեն այնտեղ։ Մարտահրավերի դեպքում։ Եթե տեսեք ինչքան էին, չի ասում որ դա խորհրդանշական ձևով են անելու, Ալիևի կնգած ծննդյան օրվա նվեր են անելու, մտնելու են այդ օրը դրոշ դնեն դու։ Ես հիշում եմ ինչքան ժամանակ է ասում, սկզբից կան դրոշը կդնեն, կդնան, հետո ճանապարհը կբացեն։ Հիմա դրոշ դրե գնացել է, ճանապարհը բացել է, մերոնք այդ որ դրոշն արդեն այնտեղ է։ Որ վարչակազմի շենքը դարել է Ադրբեջանի ԱԱՀ ստորաբաժանման գրասենյակ։ Իրանք երբ ուզեն չեն վերադառնա իրանց գրասենյակ։ Իրանք գորեկանը դեմ մի հատ բետեր կանգնացրեցին այդ ճանապարհը փակին։ Ո՞վ է դրանց ասելու մի։ Ինչ գործ ունեն դրանք այնտեղ։ Հեսա մեր պետության բացա, իսկ այս ընթացքում ինքը գնացել է, չգիտեմ, ԵԱՏՄ վարչապետերի նիստյան մասնակցում կնիկներ երեխուն վերցրել, գնացել են բան։ Հայկական լրահոսի գլխավոր լուրերից մեկն է։ Սահադաշտում անցկացում է ներկայացում, որի պատվավոր հյուրն է Աննա Հակոբյանը Արփիի հետ։ Իրանց հետ դիմավորելա Երևանի քաղաքապետը։ Այսինքն Երևանի քաղաքապետը գնացել է, որ խաղի կնիկ իր երեխու հետ գնացել է ներկայացում նայելու, գնացել դիմավորի, գործ չունի անելու, էլի ինքը։ Երևանի սահ քննությունները լուծվել է։ Կոնստիտուցիա, քննություն։ Մնացել է, ասենք, ոչ ու աղբի մեջ։ Տեղական ինքնակառավարման համայնքի ղեկավարը գնա Պաշտոնյայի կնոջը դիմավորի միջայլոց ի տարբերություն Փարամուզյանի առանց իրան տված ծաղիկներ, ասենք, կարա ինչ է, նույն կարմիր բարդերի, որ ավտոյի բագաժնիկում մի քանի բուկետ, այդ դրանք ուտեղ են դու բագաժնիկում մի քանի բուկետ ծաղիկ եք բան։ Անում են այս ծաղիկները տալիս են այս Պաշտոնյաների ձեռը, ասում են տվեք։ Հա, հիմա անցած անգամ որ արձագանքը մի քիչ մեծ եղավ, սրան խնայել են։ Հորը գոնե դե ժամանակ ասա, գոնե ձեր կողմից տղամարդիկ, մի հատ դուխի առեք, մանավանդ գիտեք նոյեմբերին դրա դուխին գողացել են մարդու սրտի դարդայել է։ Մարդը նստել էր նոյեմբերի 9-ին ինչ մեկ, չէ՞, նոյեմբերի 9-ի կապիտուլյացիայով, ասում է կնգած դուխին գողացել են։ Ինչ մեր ազգային անվտանգության ծառայություն, հանձնարարում եմ, որ գնա գտեք, դրանք էլ ասին գտել են։ Չէ՞, լա կնոջ մասի չի իր ազգի։ Հիմա Բերձոր ինչ գործ ունի մտնի, եթե նոյեմբերի 9-ն նախատեսում է անխափան, անխափան կապը Հայաստանի եւ Արցախի միջեւ։ Հստորեն խափանվել է այդ կապը։ Եվ ո՞վ է դրան թույլ տվել։ Ո՞վ է թույլ տվել։ Արցախի իշխանություններ են, Հայաստանի իշխանություններ են։ Ու սրանք էս ամեն ինչից հետո էս օրերը անցնում, հա։ Ու իրաց թվում է էս ամեն ինչը ներվում է, էս ամեն ինչը նորմալ է։ Ոչ մի նորմալ բան այնտեղ գոյություն չունի, լավ, գոնե կապիտուլյացիայի նոյեմբերի 9-ի տեքստի բովանդակությունը կարողացեք պահել, լավ, էս աստիճանի ստորացնել կլինի, բայց այդ ստորության օբյեկտը իրենք են։ Ես համաձայն եմ ձեզ հետ։ Այդ ես չեմ։ Ես պատրաստ չեմ այդ ստորությանը։ Ո՞վ Ալիևը։ Միջնադարյան մի հատ հետամնաց բռնապետ, կոռուպցիոներ, իր ժողովրդին դալանով, հիմա նա ո՞վ է, որ գա մեր ժողովրդի վրա, մեր հերոսական ժողովրդի վրա այս ձևի վարկ դրսևորի։ Այս ձևի սրա պատճառով ասա, մենք մի հատ արժանապատիվ ղեկավար ունենանք, մեր մեջքով ուղիղ է կանգնելու, մենք հպարտորեն նորից մեր երկրի, մեր ժողովրդի պատմության մեծ հարուստությամբ գնալու ենք առաջ, ովքեր են սրանք։ Այո, եթե ուզում եք իմանալ ժամանակը գալու է, նաև ամեն ինչը վերականգնվելու է։ Այս կորուստը մենք երելի ենք կորցրել, ենք վերականգնել, լնում է դες բաներ։ Բայց այս ձևի ստորացում մենք ինչի ենք հանդուրժում, ընդամենը մի հոգու համար, մի ստոր արարածի համար, ինչա՞ թե ինքը իր էությամբ ստոր է, պատրաստ է այդ ամբողջ ստորությունները հանդուրժել, նաև իր անձին ուղված վիրավորանքները հանդուրժել։ Մի տեսակ կա, որ Եվ ասա դուք եք մտեք այդ տղամարդու ստորացնում է այդպես հրապարակել, ինքը սեռական հաճույք ստանում։ Հիմա կարող հիվանդ մարդիկ կա։ Դե հիմա դեռ հիվանդա դու գնա հիվանդա։ Հիվանդ մարդը պիտի ողջ երկիրը գնա բանի նվաստացման։ Ոչ մի դեպքում, նա ով է որպեսի որ մենք ենթարկվենք դրա այդ ստոր վիճակին։ Ղեկավարես դու ես ստորագրել նոյեմբերի հայտարարություն։ Նոյեմբերի 9-ում գրածա որ պիտի անխափան կապ լինի Արցախի եւ Հայաստանի։ Հիմա խափանվել է այդ կապը։ Դու ո՞նց ես դրան համաձայնվում։ Ո՞նց ես դրան համաձայնվում, եթե ինքը գոնե քո ստորագրածը պահի։ Սա կոնկրետ պատասխան, մի հատ մեծագրուխ բան կա, մեկնաբան կա, որոնց ասում է, բայց դու ի՞նչ կանեի, գոնե դու որ դու կլինեիք, ի՞նչ կանեի, դու կլինեիք, ի՞նչ կանեի։ Որ ի՞նչ պետք է անես, ոչ մի դու կլինեիք, ի՞նչ կա, այդ տավար։ Եղածը պահում ես ընդամենը, եղածը նոյեմբերի 9-ի գոնե նոյեմբերի 5-ը որ ասենք մենք գիտես ի՞նչ գնալու ենք, զորք են կազմելու գնանք հատրուտ ազատագրեն։ Դա անլուրջ կլինի, չէ՞։ Բայց որ նոյեմբերի 9-ում գրածա, որ Ադրբեջանի պարտավորություն ունի երաշխավորել անխափան կապ Հայաստանի եւ Արցախի միջեւ։ Ու խափանվում է, մեկ էլ իր տանկերը հիմա Լաչինում էին։ Այդ պահին, որ ադրբեջանական բետերները Լաչինում էին, ես կարա եկնայի Ղարաբաղ։ Չէի կարա, չէ՞։ Պետք է կանգնած դեն, ասի չի կարա։ Խավազիկ խափանվեց։
Որտեղ է գրած, որ դա պետք է խափանվի։ Ինչի՞ է թույլատրել, որ դա խափանվի։ Որովհետև ոչ մի ոչ ռուսների հետ են կարող բանակցեն, ոչ իրանց այդ արդեն փոքրացած իրավունքներն են կարողանում պաշտպանել, որովհետև ղեկավար չկա, անտեր երկիր է։ Ով որ միակ բանը, որ մեր ազգային անվտանգության ծառայությունը փոխանակ մեր անվտանգություն ապահովի այդ մասով, բանը պաշտոնապես հաստատում է, թե ադրբեջանցիները Հայաստանի որ սահմանային կետից կարա մտնեն, գան, գնան Հայաստանի տարածքով, մարշրուտներ գծում, ինֆորմացիա են տեղադրում։ Դուք Թուրքիա անվտանգության ծառայություն եք, թե Հայաստանի անվտանգության, Ադրբեջանի անվտանգության ծառայության ստորաբաժանում եք դուք, թե Հայաստանի անվտանգության։ Հիմա ասեմ, ինչ կարան անեմ, եթե իշխանությունը փոխվի։ Հիմա դա իրանք ինչի համար են անում։ Շատ շատեր ես գիտեմ ազնիվ մարդիկ է ստիպված, չէ՞, հանրարական է ստացել վարչապետ։ Հիմա եթե վարչապետ ուրիշն լինի, ասի արգելում եմ որևէ ադրբեջանցու մուտքը Հայաստանի տարած, կարա՞, չէ՞, այդպես հանրարական է։ Ոնց որ եղել է Նիկոլ Փաշինյանի հանրարականը բոլոր ադրբեջանցիների մուտքը Հայաստան, այնպես է կարա լինի վարչապետ Անժելա Թովմասյանի հանրարություն ԱԱՑ-ին կամ Լյուբոյ Մեկիս։ Չթույլատրել, արգելել ադրբեջանական անձնագրով որևէ մեկի մուտքը Հայաստանի Հանրապետության տարած։ Փակում է այդ հարցը։ Մի օրում փակում է։ Բերձորի հետ կապված, ասում է գրածա, որ պետք է նոր ճանապարհը լինի կողմերի համաձայնությամբ։ Հայկական կողմից գրավոր համաձայնություն որևէ մեկից տվել է։ Չի տվել, ճիշտ է։ Հիմա տարել ես ճանապարհը սարքել միլիոն դոլար փող ես ասել, ջանդամն ես սարքել, ո՞ւմ էիր հարցը, որ սարքում էի։ Չի, չի սարքել։ Բանավոր ես պայման, բանավոր ես պայմանավորվել։ Գնահատում եք պայմանավորվել ես, դրա հետ է քո հարցերը լուծի։ Նոյեմբերի 9-ում գրածա, որ այս անխափան առնվազն մինչև 2025-ի վերջ ճանապարհը փակվի։ Ռուսները դեռ խոսում ես, ասում ես խնդրում եմ նստեք ձեր տեղը, ձեր ճանապարհը, ձեր նախագահի հանձնարարությունը կատարեք։ Ձեր ի՞նչ գործնա Ադրբեջանի նախագահի գնացնունդը ԵՊՀ։ Դուք եկել եք ստե ամբողջ զորամիավորումով նստել եք Ադրբեջանի նախագահի ծանունն եք նշում, թե եկել եք ձեր նախագահի ստորագրած փաստաթղթի դրույթները կյանքի կոչեք։ Նոյեմբերի 9-ից հետո Պուտինի ստորագրությամբ կա ուրիշ փաստաթուղթ, որը նախատեսում է, որ ճանապարհը պետք է փոխվի։ Չկա, բայց դուք էի ուր եք դում այդ ճանապարհի վրից։ Իրանք Փաշինյանը Ալիևի հետ պայմանավորվել են նոր ճանապարհ, թող եթե անկան ուզում են գնան, ուզում են չգնան, անվտանգ կետան, վտանգավոր կետան, նոր ասֆալտով կետան, հնով ձեր ի՞նչ գործն է։ Ձեր նախական թուղթը ստորագրել են, նստեք ձեր տեղը։ Բայց այդ ասող պետք է լիներ անց այդ ամեն ինչ։ Իսկ ո՞վ ասողը։ Արայիկ է, Հարությունյան։ Դե Նիկոլը Փաշինյան։ Սրանք մի օր շուտ վռնդելը փոխելու է ամբողջ իրավիճակը տարածաշրջանում։ Մենք հնարավորություն ենք ունել գոնե եղածը փրկելու։ Դա չեմ ասում, հազար ուրիշ հարցեր կա, որ հենց նույն նոյեմբերի 9-ով։ Նոյեմբերի 9-ում գրածա, ջերիները պիտի վերադարձված լինեն, զովազների մարմինները պիտի վերադարձված լինեն։ Հենց մա թող ասեն, քանի անհետ կորածի տեղեկություն ունեն, թիվ ունեն։ Ո՞ր են այդ տղերքի մասունքները։ Բա հայրենիքի համար զովածը չամփոփվի նրա մասունքները իր հայրենիքում։ Թողել եք Թշնամու դաշտերում։ Նոյեմբերի 9-ում գրած չի, բայց այդ ինչի՞ պիտի այդ կետը չկատարվի։ Նոյեմբերի 9-ում գրած չի, որ բոլոր փախստականներն ու բռնի տեղահանվածները վերադառնում են։ Քանի ադրուցիա վերադարձ է։ Երեք չի առաջոր Ադրբեջանի նախագահի խորհրդականն ասում է, որ հայերը կարող են ապրել Ադրբեջանում իրենց համար Ադրբեջանի դրոշի ներքո։ Հիմա հայերը կարան ադրուտում ապրեն Ադրբեջանի դրոշի ներքո։ Հիմա ցույց տվեք, դենա ո՞նց են ապրում հայերը Ադրբեջանի դրոշի ներքո։ Այն որ նոյեմբերի 9-ի հայտարարության 7-րդ կետն է։ Երկու տարվա ընթացքում մի հոգի վերադարձել է Թալիշ։ Մի հոգի վերադարձել է Ադրուտ։ Մի հոգի վերադարձել է Շուշի։ Բանջի չեն վերադառնում։ Բաքու։ Խաղաղ բնակիչներ են։ Բաքու, Սումգայի, Կիրովաբադ։ Այդ հենց դուք թվարկում եք այն ամենամեծ հայաշատ քաղաքները։ Բանջի չեն վերադառնում։ Սա նստած մտածում են, ասում են ադրբեջանցիները ո՞նց են գալու, գնան Նախիջևան։ Մեկը չի ասում, իսկ մենք կարող ենք գնանք Կիրովաբադ։ Դա դիվան, Կիրովաբադը չեմ ասում։ Մենք Վարդենի Սոտ Քարվաճար ճանապարհով կարողանում ենք, մեկը հիմա Ադրբեջանում մտածում այն մասին, այդ որ ասպեկտ տրանսպորտի ապաշրջափակում, այդ տրանսպորտային ապաշրջափակման մեջ մեկը մտածում է, որ ես Վարդենիսից գնամ Դադիվանգ։ Բայց ո՞նց է, որ պիտի մտածենք, թե ադրբեջանցիները ո՞նց են գալի, իրանց գալն ինչքան լավ արելու, վատը որն է լավը, որն է, բայց ոչ մեկ չի մտածում։ Հայերը ո՞նց են գնալու Ղարաբաղ։ Մեր սրբավայր Դադիվանգ ո՞նց է գնա, դրա մասին մտածող չկա։ Այո, որովհետև իսկապես մտածող չկա։ Իսկ եթե Հայաստանում իշխանություն է փոխվում, այդ մտածողը հայտնվում է։ Իսկ երբ որ մտածողը հայտնվում է, հայտնվում են նաև լուծումները, հայտնվում են նաև որոշումները, որովհետև դրանց պետք է նախորդի մտածողությունը, ցանկությունը։ Իսկ այսօր մեր երկիրը ղեկավարում է հայ ժողովրդի ամենամեծ ճշտամին,
ամենամեծ թշնամին պատմության ընթացքում։ Հիմա Իլամ Ալիևը Ադրբեջանի կառավարությունում ունի Տավուշի մարզից մի հատ Շահին Մուստաֆաև, Հայաստանի կառավարությունում Տավուշի մարզից մի հատ Նիկոլ Փաշինյան։ Դրան ընդդեղ է հանձնարարություններ տալի, շրջափակման հարցերը ոչ քննարկելի, սրան ընդդեղ է հանձնարարություն տալի։ Հեսա Բրյուսելում էլի կտանենք հանդիպման, չէ՞։ Մի ամանճաշ կդնեն դեմը։ Նկատել եք, որ դրա բոլոր հանդիպումները ճաշի սեղանի շուրջը։ Ասենք Շառլ Միշելը ցանկացած այլ երկրի ղեկավար է հանդիպումը աշխատանքային միջավայրում հանդիպում, սրա դեմ է անպայման մի ամանճաշ է դրած։ Բայց դժվար է տանուտի գնա, որտեղ նա շատ ակել երեխի կան, որ ասեն։ Իրանք ես բանը տենց է դիվանագիտության մեջ տենց է, այլ ասենք մյուս կողմի նախասիրությունները հարգելով պետք է բանանես, որ ասենք գիտեն ուտել շատ է սիրում, խմել շատ է սիրում, ասում են թող ուտի։ Մեկ է ինչ։ Սա է գիտություն նրանց, որ ասում են ինչ պիտի անեք, այսինքն իրան են ծարևին հրավում են, ասենք որ ժողովրդին բառացի, ինչա նորից պատերազմեք տանելու, չէ, պատերազմը հիմա է տանում, պատերազմը սա է բերել, նորից է տանում պատերազմը, ինքը չի ասել, պատերազմ կարալի 3 ամսից, կարալի 3 տարուց, կարալի 30 տարուց, ինքը խաղաղության մասին խոսելու շատ պարզ ասում է, որ պատերազմ է լինելու, որովհետև ինքը գիտի ինչ ասում, ինքը գիտի, որ իր բոլոր գործողությունները տանում են պատերազմին։